Ելենա Արշակյանի «Հարսնաձորի լեգենդը» սերիալում նկարահանվում է նաև երիտասարդ դերասան Անրի Աբելյանն, ով մարմնավորում է Միքոյին, գլխավոր հերոսի՝ Հայկի եղբորը։ Ճիշտ է, նա ուշ միացավ դերասանական կազմին, սակայն առաջին իսկ պահից իր սուր, կուռ ու վստահ խաղով կարողացավ գրավել հեռուստադիտողների սիրտը։ Նրա ներկայությունը հեռուստաէկրաններ բերեց նոր շունչ, իսկ կերպարի ներքին դրամատիզմը՝ նոր լարում ու հետաքրքրություն։ Անրին կարողացավ հստակ փոխանցել այն բնավորության գծերը, որը ցանկանում էր տեսնել հեռուստասերիալի ռեժիսորը։ Անրի Աբելյանը ծնվել է 2002 թվականի հուլիսի 29-ին, երիտասարդ տարիքում արդեն ձևավորել է իր արտիստիկ մտածողությունը ուսումնասիրելով դերասանական արվեստի նրբությունները Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում։ Նրա դասախոսներն ու կուրսընկերները հաճախ նշում են, որ Անրին միշտ առանձնացել է բացառիկ աշխատասիրությամբ, պատասխանատվությամբ ու կերպարի մեջ խորապես մտնելու կարողությամբ։ Բեմի հանդեպ նրա սերը դեռ դպրոցական ժամանակներից էր սկսվել։ Թատրոնում Անրին ընդգրկվել է մի շարք ներկայացումներում։ Նրա խաղը միշտ աչքի է ընկել բնականությամբ ու համոզչությամբ, որևէ դեր չի կատարում մակերեսային, յուրաքանչյուր կերպարի համար կառուցում է սեփական կենսագրությունը, գտնում է շարժման, խոսքի, հայացքի յուրահատուկ դինամիկան։ Դերասանի համար արվեստը պարզապես պրոֆեսիա չէ, այլ մտածելակերպ, ներքին աշխարհ, որտեղ ամեն մանրուք կարևոր է։ Սերիալային դաշտում Անրի Աբելյանի ներկայությունը կարելի է համարել դեբյուտային, և հենց այս դերն էլ դարձավ նրան ճանաչելի դարձնող առաջին մեծ քայլը։ Միքոյի կերպարը սերիալում ունի չափազանց բարդ բնավորության գծեր՝ ներքին հակասություններով, ընտանիքի հանդեպ անվերապահ սիրով, բայց նաև սեփական սխալներով, որոնք հաճախ դառնում են պատմության հանգույցներ։ Անրին յուրահատուկ զգացողությամբ է փոխանցում այդ ամենը, երբեմն մեկ հայացքով ներկայացնելով ամբողջ ներաշխարհը։ Հեռուստադիտողների արձագանքը նույնպես խոսուն է։ Շատերը նշում են, որ Միքոյի գիծը սերիալն նոր լարվածություն բերեց, իսկ Անրին կարողացել է կերպարին տալ մարդկային մեկ այլ շերտ, զգացմունքայնություն, որը շատերին հուզում է։ Նրա խաղը հաճախ հեռուստադիտողի զգացմունքների հետ է խաղում, ստիպելով երբեմն զայրանալ, երբեմն կարեկցել, երբեմն էլ պարզապես հիանալ երիտասարդ դերասանի էներգետիկայով։ Անրին, լինելով նոր սերնդի ներկայացուցիչ, համադրում է դասական դերասանական տեխնիկան ժամանակակից մոտեցումների հետ։ Նա մշտապես աշխատում է իր վրա, զարգացնելով խոսքի տեխնիկան, շարժումների ճկունությունը, հոգեբանական վերլուծությունը։ Նրա գործընկերները պատմում են, որ նկարահանման հրապարակում Անրին ամեն վայրկյանը վերածում է իրենց համար ուսուցման ու ստեղծագործական համագործակցության։ Չնայած իր երիտասարդ տարիքին, Անրի Աբելյանը նկարահանվում է վստահ ու հասուն մոտեցումներով։ Սերիալում նրա մասնակցությունը ոչ միայն ուժեղացնում է պատմության գիծը, այլ նաև նոր հետաքրքրություն է ստեղծում Միքոյի ու մյուս հերոսների հարաբերությունների շուրջ։ Նա խոստումնալից դերասան է, որի առաջ դեռ մեծ ճանապարհ կա անցնելու՝ թատրոն, հեռուստատեսություն, գուցե նաև կինոն, որոնցից յուրաքանչյուրն անպայման իր դերն է ունենալու նրա ստեղծագործական կյանքում։ Անրին այն տեսակ դերասաններից է, ովքեր ոչ միայն խաղում են, այլ ապրում են իրենց կերպարների հետ, դառնում դրանց մի մասնիկը։ Այդ իսկ պատճառով էլ հեռուստադիտողները զգում են անկեղծությունն ու հոգին, որը նա ներդնում է իր աշխատանքի մեջ։ Նրա կարիերան դեռ նոր է սկսվում, բայց արդեն կարելի է վստահ ասել՝ Անրի Աբելյանը հայկական հեռուստաարվեստում նոր անուն է, որը դեռ շատ բան ունի ասելու։ Իսկ հեռուստասերիալը գնալով ավելի լարված ու հետաքրքիր է դառնում։ Պատմության մեջ շղթայական զարգացումներ են սպասվում, որոնք ուղղակիորեն փոխելու են ոչ միայն հերոսների կյանքը, այլ ամբողջ սերիալի տրամադրությունը։ Միքոյին ու Հայկին շատ շուտով անակնկալներ են սպասվում։ Նրանք երկարատև լռության, անորոշության միջով անցնելով վերջապես պարզելու են ճշմարտությունը։ Իրենց հայրն այսքան տարիներ ոչ թե լքել է ընտանիքը, այլ սպանվել է Սաքոյի ձեռքով։ Այս բացահայտումը վերածվելու է ամբողջ սյուժեի առանցքային կետերից մեկին, խորացնելով եղբայրների հոգեբանական գիծը և նրանց ընտանիքի նկատմամբ ունեցած պարտքի ու արդարության պահանջի զգացումը։ Միքոյի համար այդ լուրը դառնում է ծանր հարված։ Նրա ներսում միանգամից բախվում են զայրույթը, տխրությունը, վրեժի ծարավը և տարիներով պահված կարոտը։
Հայկն ավելի հավասարակշռված է արձագանքում, փորձում է կշռադատել, հասկանալ, բայց ներսում ինքն էլ նույն ցավն է կրելու։ Այսպիսով եղբայրների հարաբերությունները ստանալու են նոր խորություն, նրանք այլևս ոչ միայն ընտանիքի անդամներ են, այլ ճշմարտության համար պայքարող գործընկերներ, որոնց վրա դրված է իրենց հոր մահվան վրեժը լուծելու ծանր, բայց արդարացի պարտականությունները։ Բայց սերիալի լարված ու դրամատիկ գծերի կողքին կա մի նուրբ, ջերմ ու թեթև հատված, որը հեռուստադիտողի սրտին տալիս է հանգիստ ու հաճելի շունչ։ Դա Միքոյի ու Լիլիթի հարաբերությունների զարգացումն է։ Միքոն անտարբեր չէ Լիլիթի հանդեպ, իր համեստ, բայց անկեղծ հայացքը, փոքրիկ ժեստերը, աննկատ ժպիտները կամ անսպասելի հոգատար պահերը դառնում են նրանց կապի առաջին նշանները։ Լիլիթը նույնպես զգում է այդ ամենը, երբեմն խուսափելով, երբեմն խաղալով, մոտենալով, բայց միշտ իրեն վստահ զգալով։ Նրանց երկուսի խաղը բերում է այնպիսի դժվարություն ու թեթևություն, որ նույնիսկ ամենադժվար, լարված էպիզոդների կողքին այդ հարաբերությունները դառնում են սերիալի ջերմ անկյունը։ Նրանք երկու տարբեր աշխարհներից են, սակայն հենց այդ բազմազանությունն էլ ստեղծում է քիմիա, որը հեռուստադիտողը սիրում է նկատել։ Միքոյի համեստ ու ներքին խոհում բնավորությունն իդեալական հակադրություն է Լիլիթի բաց, աշխուժ ու լուսավոր կերպարի հետ։ Երբ նրանք հայտնվում են նույն կադրում, սյուժեն մի պահ շեղվում է ծանրությունից ու անդրադառնում մարդկային պարզ զգացմունքներին, սիրուն, սրտի արագ զարկերին, առաջին անորոշ պահերին, որոնք այնքան հարազատ են յուրաքանչյուրին։ Սերիալում նրանց գիծը խոստանում է դառնալ ավելի տեսանելի, սցենարային զարգացումների հիման վրա ակնկալվում են նոր հանդիպումներ, անկեղծ խոսակցություններ, անսպասելի իրավիճակներ, որոնք ավելի կխորացնեն այս երկու հերոսների միջև առաջացող զգացմունքները։ Լիլիթի ներկայությունը Միքոյի կյանքում դառնում է ոչ միայն հանգստություն, այլև ուժ պայքարելու, առաջ գնալու, ինքն իրեն հաղթահարելու, իսկ Միքոն լինելով զգայուն, Լիլիթի կողքին բացվում է այնպես, ինչպես նախկինում ոչ ոքի առաջ չէր բացվում։ Այս պատմական, դրամատիկ ու զգացմունքային գծերի միախառնումն էլ է պատճառը, որ «Հարսնաձորի լեգենդը» գնալով ավելի դիտարժան է դառնում։ Հերոսներն ապրում են իրական, բազմաշերտ կյանքով, եւ այդ իսկ պատճառով հեռուստադիտողը նրանց կողքին է զայրանում, հուզվում, ժպտում, մտահոգվում ու սպասում հաջորդ դրվագին։